Ed Michore, jam 4 ne future în energetic, aer în lurere, găscăsim ca și sorva horakir nerov. Aba ovagan și anagumner nu ahperu tahtat zărară garavarutian când argumin nuter. Marunie, viscovosten, răgăscușațnen, bedutian pe luzumen. Yemeni ascain timatutiune gaharaciana, haravain ugutiam. Lipanani garavarutiune ai sorir hertagan niste cum areți, varceabedaran in meci, varceabed temem selemi kilhavorutiam. Nistin în tațkin arzarzăvețan kilhavor tahtat zărară neră, neraria lahperu harță, e vabahovagan, zimvoragan, nșanagum neru tahtat zărară. Deregat vutian nahara remzi jreș, haidar areți, vor varceabed selem, ir sovoragan hoskin meci, tarțial nșum gadaradze, nahakai pațagaiutian, ev nahakagan tadargutian, vădankavor hedevank nerun. Antidel de vadze vor ahperu harțov, gan garkm voroșum neriev kailer, sagan voroș șercean neru meci ahpaguidere gășarnagem parsanal, hede va par bet kel ludzum ner cât ne vin ait harțin căzov. Selem nșadze vor hachort iergu gam iere gorerun în tațkin, iren kaileru bidicer nargen ahperu harțov, ev ait masin zeguțen garavarutian un aharar nerun. Varceabedin Hoskov, ahperu aduc hanțnahum pe gâcân narge zanazan în drankner, nerarial ahpere lipananen turs ardadzelu havanaganutiună. Varceabed Gociugadze, Corznagan Ludzum Cătnelu, Panagi Spaiaguidi Bedi, Baștonavarutian Jamgedi, Iezra Pagman Hagabak Tsutiam. Nistin în Tatskin, Nahararnere, Dvazen Irenz Voroșum Nere, e Voroșvaze, Hacior Johov, Kumarel, Haraciga Hing 7 or. Nșenk vor mi ajamanak, Garavarutian Nistin în Tatskin, ca Akatsiagan Gazmagerbutiun Neru Hump, Pogoke Habak Magazmagerbet, Varceabedaran in Motria, de Sălhei Hrabaragin Vra. Tada bardelu amar ahperu hântiră, ev șudapuit luzum bahancelum. Suțararnere tidel de vin vor ahperu hântirim călhavor bagiară, dar iner iergarați pădazutiune, zanazan marmin nerumeci, ev zanazan magartag neruvăra. Ca acațineră naharar bahancețin, hrajarelu masin sparnalikner arțagelu poharen, badaschanat vutiune gărel, ev harțeră luțel. Po ochi havakin nerga cât nevețan meț tivova bahovagan ujer, voron havakvețan varcea bedaranin mod. Pahum ner de riciunețan. Nșenk vor să-i dai mecevăs că și-ar nagvin pohoche havacneră, ca acațineri că pohochen electraganutian ancea dumneruntem, anon, chiereguș, chișerin, anivner hârghizețin, electraganutian asta dutian să-i dai getrona de rii în arcev, pohochelov și-ar nagagan ancea dumintem. Aine tinei meci ai sor de rii unețav, ciorec șapte orva, ieres pohanagan, sovoragan, evavantagan jogovă, vorun în tațkin, horertarani nahakane bihbrri, ieres pohan nerunti del dăvav, vorin vârtovadze iergrin meci diro gațutenen. Jogovin în tațkin, bârri, nșadze, vor sahmana tragan asta dutiun nerun așhadanchi hoci întodumă, hankărvani călhavor ierevuită tarțadze. Anti del dăvadze vor bet cetui la drel, horertarani oren stragan nisteru hapanumă, Ail, ըստ բրրի, պետք է շուտով խորհրդարանի տրները փանալ երեսփոխաններուն առջև, որպեսզի անոնք ժամանեն ժողովի և գրեն իրենց աշխատանքային բարդականությունները։ Այսօր այն Թինեի այցելուները ներ նաև Բեյրութի մոտ Սեուդագան Արապիո Տեսպանը։ Մարունի եպիսկոպոսներու խորհուրդը մինչ այդ կումարեց իր ամսական նիստը, նիստի եզրափակիչ հաղորդակրության մեջ զգուշացում գար նախագահական դատարկութենեն։ Ըստ եպիսկոպոսներուն այդ դատարկությունը գրնա pedagan բոլոր հաստատությունները անգումի ուղել և անկանխադեսելի հետևանքներու թուր փանալ։ Խորհուրդը բոլոր բլոկներուն գոչուղեց նախագահական հստակ տեղնածուներու անուններ ներկայացնելու և ընդրության նիստերուն մասնակցելու ընդրելու համար երկրի նոր նախագահը։ Եպիսկոպոսները նաև գոչուղեցին հանձնարարու մնալու սահմանադրության։ Խոսելով ախպերու հարցին մասին, խորհուրդը տիդել դվավ, որ սեփական շահերու հետևանքով քաղաքացիները կդուժեն, հետևաբար պետք է հանրային շահերուն հոգալ։ Այլ քիչի վրա խորհուրդը մաղթեց, որ Իրանի հարցով վերջերս կնկված միջազգային համաձայնագիրը լուծե շրջանի բոլոր խնդիրները։ Ախպերու խնդիրի մասին խոսեցավ նաև լիբանանյան ուժեր գուսակցության նախագահ Սեմիր Ժահժահը, ան հավաքիմը ընդացքին դիտել դվավ, որ այս առումով պետք է արդածելու առաջարկը կորձականացվի։ Անգոչուղեց բարելավելու երկրին դեսկը օդարասկիներուն մոտ, ոչ թե զայն բղդորելու։ Լիբանանյան ուժեր գուսակցության նախագահային խոսքով պետք է դակնաբին լուծումը լիբանանի մեջ չփնտրել, որովհետև քաղաքացիները բոլոր շրջաններու մեջ գմերժեն իրենց հողերը ապագանել ախպերով։ Ան նաև կոչուղեց հետաքննելու, թե ինչու նախարարները և պատկան մարմինները մինչև հուլիս 17-ի ժամկետը չէին գրծած նոր լուծումը գտնել ախպերու դակնաբին, նախքան ՆԱԻՄ-ի աղբանոցին փակումը։ Yemeni Arțov, Nahakautiuna, Haidar Arets, vor arapagan miațele mirutiun neren jamanat zimvorner,
Gabahoven, Haravain Adan, Karaki, Otagainin, Anvadankutuna, Yemeni Ujeru Gohkin, Sagan Chen Masnaktir, Harza Gohagan, Korzo Utuneru. Neshenk Vorjo, Overtain Timatrutian Ujeri, Evnahaka Abedrabo Mansur Hedi, Havadarim, Panagain Ujera, Sharnagetin Irens Harza Gumner, Adani Modaga Kavarnerun Masnavorapar, Lahajiev Tazi Urutiam. Seodagan Zimboragan Otanav Mominchait, Adan Jamanets, Evoknutuner Pohansets, Sherchani Panagichnerun. Արապական ռազմական օտանավերը շարունակական ռմբակոծումներով թիրախ տարծուցին Հուսիներու թիրքերը, ինչպես նաև նախկին նախագահ Ալի Աբդալլա Սալեհի ուժերու թիրքերը։ Հարցակումները մասնավորապես գետրոնացան երկրի գետրոնական բայդա Կավարին, ինչպես նաև Թազի ուղությամբ, ուր Հադի ուժերը գործեն դիրաբեդել քետնի վրա։ Սեուդագան թիրքերու ուղությամբ կատարված ռմբակոծումներուն հետևանքով սպան նվեցավ զինվորը, վիրավորվեցան 3 ուրիշներ։ Սուրյո հարցով Իրանի արդակին գործոստնախարար Մհամմադ Ջավադ Զարիֆ Թեհրանի մեջ հյուրընկալեց իր սուրյացի պաշտոնագից Վալիդ Մալեմը, անոնք քննարկեցին վերջին զարգացումները, ինչպես նաև լուծման հավանական միջոցները։ Զարիֆ նշեց, որ իրենք պիտի շարունակեն օգնություններ փոխանցել Դամասկոսին, իր խոսքով ահապեկչության թեմ պայքարելու համար։ Իսկ Մալեմ բնդեց, որ Սուրյո մեջ բեդության թեմ զենք վերցնողը ահապեկիչ է։ Անոր խոսքով, իրենք չեն ավադար, որ չափավորական կամ ոչ չափավորական ընդդիմություն կա, այլ իրենց համար բոլոր զինյալները ահապեգիչներ են։ Մալեմ նաև բնդեց, որ իրենք կզորակցին Դաեշի թեմ արդակին որևէ միջամտության, պայմանավոր այդ միջամտությունը լա վարչագարկի հավանությամբ և հարկե Սուրյո քերիշխանությունը։ Նույն հարցով Թուրքիո արդակին գործոստնախարար Մավլու Չաղուշոլու նշեց, որ իրենք լայնածավալ գործողություններու պիտի ձեռնարկեն Դաեշի թեմ։ Միացյալ Նահանգներու պետական քարտուղար Ջոն Քերիի հետ իր դեսակցության ընթացքին Թուրքիո արդակին գործոստնախարարը նշեց, որ իրենք պատրաստ են համակորձակցելու ամերիկացիներուն հետ սուրյացի ընդդիմադիրներ մարզելու ուղությամբ։ Թուրք նախարարը դեսակցեցավ նաև իր ռուս պաշտոնագիցին հետ։ Նշենք, որ Կատար վերաբահություն հայտնաձե Արաբական լիգայի գոմե հրապարակված վերջին որոշումին կամ հայտարարության, որում մեջ արաբները գտադաբարդեին Իրաքի հյուսիսային քրդական շրջաններուն ուղությամբ կատարված թրքական ռմբակոծումները։ Մինչ այդ գերմանացի պատասխանատումը նշեց, որ Դաեշին միացող գերմանացիներուն թիվը հասած է առնվազն 720-ի։ Ռուսիա արդակին գործոստնախարար Սերգեյ Լավրով նշեց, որ իրենք չեն ուզեր զինումի մրցավազքի մեջ մտնել այլ երկիրներու հետ, սակայն պատրաստ են հակատարձելու հակահրթիրային վահանի դեղագայման բոլոր փորձերուն։ Լավրով Մալեզիո մեջ գումարված շրջանային հանդիպումի ընթացքին դեսակցեցավ իր ամերիկացի պաշտոնագիցին հետ, 3 օրերու ընթացքին երկրորդ անգամ ընդլալով, անոնք քննարկեցին զանազան թղթադրարներ։ Լավրով Քերիի հետ տեսակցած էր նաև Դոհայի մեջ, այդ հանդիպումին ներկա գտնված էր նաև Սեուդական Արաբիո արդակին գործոստնախարար Ադիլ Ջուբեյրը։ Իրանի շուրայի խորհրդի նախագահ Ալի Լարիժանի թադաբարդեց երեխաներու հանդեպ իսրայելյան ոչիրները, ան նաև զարմանք հայտնեց, թե ինչպես մարդկային իրավունքներու պաշտպան ամերիկացիները կզորակցին իսրայելցի ոչրակորձներուն։ Իսկ Իտալիո արդակին գործոստնախարարը Իրանի նախագահ Հասան Ռոհանին հրավիրեց Հռոմ այցելելու։ Հասան Ռոհանի նախաբես հրավերը ստացած էր նաև Փարիզ այցելելու։ Իտալացի նախարարը այդ հրավերը Իրանի նախագահին հանձնեց Թեհրան իր գադարած այցելության ընթացքին։ Իսրայելի վարչապետ Բենյամին Նատանյահու Միացյալ Նահանգներու մեջ փնագող բոլոր հրեաներեն պահանջեց մերժել Իրանի հետ գնքված հյուլիական համաձայնությունը։ Հրեաներուն հղված պատկամի մեջ Նատանյահու թիդել տվավ, որ համաձայնությունը ճամփան պիտի հարթե թեպի հյուլիական զենքերու դիրացում Իրանի կողմէ։ Նախաբես Միացյալ Նահանգներու նախագահ Բարակ Օբամա Միացյալ Նահանգներու հրեաներու ղեկավարներուն հետ ունեցած դեսակցության ընթացքին դիտել դված էր, որ եթե Իրանի հետ գնքված միջազգային համաձայնությունը չեղյալ համարվի, ապա շրջային գործունեությունը պիտի վտանգվի։ Օբամա գարձիկ հայտնած է, որ եթե համաձայնությունը չնչվի, ապա իրենք պիտի ստիպին հարձակել Իրանի վրա, եւ ապա Հեզբալլահը հրթիռ պիտի արձակե Թել Ավիվի ուղությամբ, ըստ Օբամայի։ Նույն հարցով Սպիտակ Դամ Փամպեր Ջոշ Արնես նշեց, որ Միացյալ Նահանգներու հաջորդ նախագահային գողմէ հյուլիական համաձայնության հավանական չնչումը գլա խելակարությունմը։ Փամպերին համաձայն հյուլիական հարցին կծով կոնգրեսականներու բնդումները պետք չէ առաջնորդեն հյուլիական համաձայնության չնչումին։ Անաև թիդել տվավ, որ 1.5 տարվան ընթացքին կարելի պիտի էլա կորզացրել գնքված համաձայնությունը, մինչև նախագահական հաջորդ ընտրությունները։ Իսկ այժմ գանցինք ձանցումային դատարի, որ մեծ սահմանադրական փոփոխություններու քննարկումներ Հայաստանի մեջ։ Հայաստանի մեջ էլեկտրագանության սակակիցի սղացման թեմ պայքարող Ոտքի Հայաստան շարժումը մինչև օգոստոս 11-ի հանրահավաքը չի դադրեցներ Հանրապետության հրապարակին վրա 8 օրե ի վեր ընթացող շուրջօրյա նստածույցը։
Մեր բանջարները չփավարարելու բարակային նոր բանջարներ գավելնան, այսինքն մենք ուզենք ստեղծել դևական բայկարի մշակույթ եւ շատ երկար պիտի նստենք ու ժողովրդին հետ զրուցենք։ Միասին հասկանալու համար խնդիրները եւ փորձելու միավորվելով միասնական նոր քայլեր ունել, փոխանցեց շարժումի անդամ Դավիթ Հովանիսյանը։ Շարժումի անդամները այսօրերուն աշխուժ քննարկումներում են էլեկտրագնության սղացման թեմ բայկարող այլ նախաձեռնություններով հետ։ Մինչեն հանրահավաքը ոտքի Հայաստանի անդամները միայն հրաբարագին վրա նստածույցով չեն սահմանապակվիր։ Երևանեն շարժումը արդեն ավելցած է կամ ավելցուցած է իր բանջարները, Սագակինի նվազեցման հետ միասին ցուցարարները հանրային ծառայությունները կառավարող հանձնաժողովի հրաժարականը կբանջեն։ Մասնակիտական անձնախումբը արդեն հրաբարագած է սահմանադրության փոփոխություններու նախագիծը ամբողջությամբ։ Նախագիծը փակացած է 15 գլուխները, որոնց մեծ առաջին 7-ն հրաբարագված էին հուլիսին։ Նախորդին դեղի ունեցած քննարկումներուն ընթացքին հանձնախումբը որոշած է, որ խորհրդարանական ընտրություններու երկրորդ հանգրվան կատարելու մասին թրույթը պետք է ցկե սահմանադրական նախագիծին մեջ եւ ոչ թե դեղափոխի ընդրական օրենսգիրք, ինչպես կարաչարգեն Վենետիկի հանձնաժողովի փորձակետները։ Հիշեցնենք, որ օրերս հրաբարակված եզրակացության մեջ եվրոպացի փորձակետները փոփոխություններու նախագիծին վերաբերող բազմաթիվ դիտողություններ ներկայացուցած էին։ Հայոց ցեղասպանության թանգարանին մեջ տեղի ունեցավ Հայոց ցեղասպանության թանգարան հիմնարկի դնորեն Հայկ Դեմոյանի հեղինակած Հայկական մարզանքն ու մարմնագրթությունը Օսմանյան գայստության մեջ Կիրքի մենակրության շնորհանդեսը եւ համանուն ժամանակավոր ցուցադրության բացումը։ Հայկական մարզանքն ու մարմնագրթությունը Օսմանյան գայստության մեջ Կիրքին մեջ ներկայացված են Օսմանյան գայստության մեջ հայկական մարմնագրթության ձևավորման ընթացքը եւ առաջին հայ մարմնամարզական ակումբներու կորձունեությունը։ Կիրքը փակացած է 12 գլուխները, որոնցով կներկայացվին շուրջ 600 լուսանկարներ։ Հայկ Դեմոյանը Կիրքի ամենահդեհ քրքիր հատվածը գհամարե մարզանքը եւ ասկայնական մրցակցությունը գլուխը, ուր քիդական ցեվով գհիմնավորվի մեծ եղերն իրականացնելու երիտթուրքերու հոգեբանական նախաթրիալները։ Կիրքի մեջ կբադմվի նաեւ այն մասին, թե ինչպես երիտթուրքերը հետեված են հայ մարզիկներու կորձունեության եւ վաղցած, որ անոնք կրնան առաջնորդել հայերուն։ Այդ իսկ պատճառով Ալանոնկ սկաուտական շարժումը համարած են երկրի հիմքը քայքայող շարժում։ Ներքին գործոստնախարար Թալիաթը թիմում կրած է Էմվերին 1914 թվականին, նշելով, որ համասկեստավոր հայ սկաուտներու քայլարշավները երկրին սպառնացող վտանգ են, ուստի անոնցմով պետք է սպաղի պատերազմի նախարարությունը, ոչ թե ներքին գործոստնախարարությունը, պատմած Հայկ Դեմոյանը։ Ամնայև նշեց, որ Կիրքը հրադարակման և ցուցահանդեսի իրականացման աջակցած են Օսմանյան մարզիկ և լուսանգարիչ Գրիգոր Ջոլոլյանի ընտանիքի անդամները, որոնց ինքան թիպած էր Ֆրանսիայի մեջ։ Անոնք որոշած են իրենց ամբողջ հավաքածուն նվիրել Հայոց ցեղասպանության թանգարան հիմնարկին։ Ցերնարգին ներկա գտնված Հայաստանի մարմնագրթության և երիտասարդության նախարար Գաբրիել Ղազարյանը, որ իր խոսքին մեջ նշեց, որ ASIG-ը պատմական առաջին քիրքն է հայկական մարմնագրթության մասին։ Կիրքը դակավին չի վաճարվիր, մինչև դարևերջ Կիրքը կհրադարակվի նաև ռուսերեն, անգլերեն և թրքերեն լեզուներով։ Իսկ այժմ հաղորդման ավարտին վերընթերցենք մեր գլխավոր լուրերը։ Հավաքողական նշանակումներու և աղբերու հարցերը կառավարության քննարկումներու նյութեր։ Մարունի եպիսկոպոսները կզգուշացնեն պետության փլուզումեն։ Եմենի մեջ ազգային թիմադրությունը կհառաջանա։ Ֆյուչեր էներգացուցին հայերեն լուրերով հաղորդումը ձեզ հետ կլանք վաղը նույն ժամուն 4-ին։ Ցտեսություն։